Սիրիայում մարտերը չեն դադարում, օրերս Թուրքիայի աջակցությունը վայելող զինված խմբավորումները լայնածավալ հարձակում են սկսել կառավարական ուժերի վերահսկողության տակ գտնվող շրջաններում գրավել տասնյակ բնակավայրեր։ ԶԼՄ-ների տվյալով զինյալներն արդեն Հալեպի կենտրոնում են եւ վերահսկողության տակ են վերցրել պետական մի շարք կառույցներ, ինչպես նաեւ Հալեպի օդանավակայանը։ Սիրիական բանակը քաղաքի հիմնական շրջաններից ժամանակավորապես դուրս գալու մասին հրաման է ստացել, զինված ուժերից հայտնել են, որ Հալեպից հետ են քաշվել հակահարձակում նախապատրաստելու համար։ Բախումներ են նաև Իդլիբում։ Հայտնի է կողմերի հարյուրավոր զոհերի մասին, քաղաքացիները զանգվածաբար տարհանվում են։ Սիրիական կառավարական ուժերին աջակցություն են տրամադրում ռուսական ուժերը, իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ներկայացուցիչները։ Իրանի ԱԳՆ-ից հայտնել են, որ Հալեպում Թեհրանի հյուպատոսությունը հարձակման է ենթարկվել, գերատեսչությունը խոստացել է արձագանքել տեղի ունեցածին։ Թուրքիայի արտգործ նախարարը հայտարարել է, որ իր երկիրը չի մասնակցում Հալեպում բախումներին, սակայն անվտանգության միջոցներ է ձեռնարկում։ Հաքան Ֆիդանը Սիրիայի հարցը քննարկել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ հեռախոսազրույցում։ Դիվանագետներն ընդգծել են գործողությունները համակարգելու եւ Աստանայի ձևաչափը գործի դնելու կարեւորությունը։ Ռուսաստանի ԱԳՆ տվյալով Սիրիան եղել է նաեւ Ռուսաստանի եւ Իրանի արտգործնախարարների հեռախոսազրույցի օրակարգում։ Ըստ հաղորդագրության, կողմերը հաստատել են աջակցությունը Սիրիայի Արաբական Հանրապետության ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը։ Դիվանագետները նշել են համատեղ ջանքերն ակտիվացնելու անհրաժեշտությունը հանուն տարածաշրջանում կայունած Ցման։ Չնայած հրադադարի մասին հայտարարություններին անհանգիստ է նաև Լիբանանում։ Պարբերաբար հրադադարի ռեժիմի խախտման դեպքեր են արձանագրվում։ Իսրայելի բանակը հայտնել է Սիրիա-Լիբանան սահմանին գտնվող օբյեկտներ թիրախավորելու մասին։ Ըստ ցահալի, Հզբոլահը դրանք օգտագործել է զենքի մաքսանենգության համար։ Իսրայելական կողմը հայտարարել է նաև Լիբանանի հարավում հրթիռային համալիր խոցելու մասին։ Հզբոլահի ղեկավար Նաիմ Քասեմին էլ խոստացել է համակարգել գործողությունները լիբանանյան բանակի հետ հրադադարի գործարքը կյանքի կոչելու համար։ Թբիլիսիում արդեն երկրորդ օրն է զանգվածային ցույցերը շարունակվում են, դրանք նորթափով վերսկսվել են, երբ վարչապետ Իրակ Նիկոբախիձեն հայտարարել է մինչև 2028 թվականը Եվրամիության հետ անդամակցության բանակցությունները սառեցնելու եւ կառույցի բյուջետային դրամաշնորհներից հրաժարվելու մասին։ Ընդդիմադիր ցուցարարները կրկին հավաքվել են խորհրդարանի շենքի դիմաց, մայրաքաղաքում լարված իրավիճակ է։ Երեկել ուշ երեկոյան հազարավոր մարդիկ հավաքվել էին Թբիլիսիի կենտրոնում, ցուցարարների եւ իրավապահների միջև բախումներ են եղել։ ԶԼՄ-ների տվյալով ակցիայի մասնակիցները քարեր են շպրտել վրացական երազանք կուսակցության գրասենյակի ուղությամբ։ Ոստիկանները ջրցան մեքենաներ եւ արցունքաբեր գազ են կիրառել, կան տասնյակ տուժածներ, ինչպես ցուցարարների, այնպես էլ իրավապահների շրջանում։ Վրաստանի ՆԳՆ տվյալով 107 մարդ բերման է ենթարկվել։ Փարիզը կոչ է արել Վրաստանի իշխանությանը հարգել խաղաղ ցույցերի իրավունքը։ Ֆրանսիան եվրոպացի գործընկերների հետ կշարունակի ամուր կապեր պահպանել Վրաստանի բնակչության հետ եւ աջակցել նրանց եվրոպական ձգտումներին, ասված է Ֆրանսիայի ԱԳՆ հաղորդագրության մեջ։ Գերմանիայի ԱԳՆ-ն էլ կոչ է արել Վրաստանի իշխանությանը լսել սեփական ժողովրդի ձայնը եւ չշեղվել եվրոպական ուղուց։ Թբիլիսիում Նիդերլանդների եւ Բուլղարիայի դեսպաններն նշան բողոքի հրաժարական են ներկայացրել։ Վրաստանի վարչապետը լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է, Թբիլիսին ոչ թե կասեցրել է Եվրամիությանն անդամակցելու գործընթացը, այլ հանել է այն օրակարգից։ Առաջիկա 4 տարվա ընթացքում այս հարցն օրակարգում չի լինելու, որ որևէ մեկը չկարողանա դա շանտաժի գործիքի վերածել, մանրամասնել է Պաշտոնյան։ Նա հավելել է, Վրաստանում Մայդան չի լինելու։ Բողոքի ակցիաների համար Կոբախիձեն մեղադրել է եվրոպացի քաղաքական գործիչներին եւ նրա ձևակերպմամբ տեղական գործակալներին։ Վոլոդիմիր Զելենսկին Sky News-ի հետ հարցազրույցում չի բացառել, որ պատերազմի թեժ փուլը կարող է ավարտվել, եթե Կիևը հնարավորինս շուտ դառնա ՆԱՏՕ-ի անդամ, նույնիսկ ներկայիս սահմաններով։ Նրա խոսքով դրա արդյունքում Ռուսաստանի վերահսկողության տակ անցած տարածքների հարցն ավելի ուշ հնարավոր կլինի լուծել դիվանագիտական ճանապարհով։ Զելենսկին միաժամանակ ընդգծել է, վերջին արդյունքում Ուկրաինան պետք է ՆԱՏՕ-ում լինի իր միջազգայինորեն ճանաչված սահմաններով ներառյալ Ղրիմը։ Առանց ՆԱՏՕ-ի անվտանգության երաշխիքների հրադադարը միայն թույլ կտա Ռուսաստանին ավելի շատ տարածքներ գրավել, հավելել է նախագահը։ Sky News-ը գրում է, որ պատերազմի ամբողջ ընթացքում Զելենսկին դեռ երբևէ չէր հայտարարել, որ Ուկրաինան կարող է նույնիսկ ժամանակավորապես մի կողմ դնել օկուպացված տարածքների հարցը։ Հարցազրույցում Զելենսկին նաև վստահեցրել է, որ Կիևը կանի ամեն ինչ պատերազմին վերջ տալու համար։ Բոլոր հնարավորություններն ունեն կանելու դա հաջորդ տարի Եվրոպայի և Միացյալ Նահանգների հետ, ասել է նախագահը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարին ընդունել է Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը, հանդիպման օրակարգում եղել են երկկողմ հարաբերությունները զարգացնելու հեռանկարները, այդ թվում ռազմական, տնտեսական և քաղաքական ոլորտներում։ Անդրեյ Բելոուսովը շնորհակալություն է հայտնել Փենյանին Մոսկվայի հետ կապերը խորացնելու հանձնառության և անկախ արտաքին քաղաքականություն վարելու համար։ Կիմ Չեն Ընն էլ մտահոգություն է հայտնել, որ արևմտյան մի շարք երկրներ թույլ են տալիս Ուկրաինային իրենց հրթիռներով հարվածել Ռուսաստանին։ Դա ուղղակի միջամտություն է Ուկրաինայում հակամարտությանը, հավելել է նա։
Հյուսիսային Կորեա Բելոուսովիայից է մեկնարկել է 3 այնտեղի ունենում արևմուտքից եւ Ուկրաինայից հնչող մեղադրանքների ֆոնին, որ Փենյանը հազարավոր զինվորականներ է ուղարկել Ռուսաստան-Ուկրաինայի դեմ պատերազմելու համար։ Դիանա Գասպարյան, Լուրեր։